Բարև ձեզ, դուք դիտում եք Civilnet-ը, Civilnet-ի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Արեմ Մանուկյանին, բարև Արեն, խոսելու ենք իր Մաշտոցի պողոտայում տեղի ունեցած իրադարձության մասին, որի արդյունքում Հայազգային կոնգրեսի ակտիվիստները, ովքեր իրազեկման գործողություններ են իրականացնում մարտի 1-ի հանրահավաքի հետ կապված, տարվել են ոստիկանություն, տեղի ունեցել տհաճ միջազգեպ, եթե այդպես կարելի է բնութագրել, որ դեպքում նաև ապօրինի շատերի գնահատմամբ, ինձ հետաքրքրում է սա քաղաքական գնահատական, այսինքն քաղաքական վերաբերմունքի փոփոխություն այս առումով, եթե այդտեղ քաղաքականությունը իհարկե կա, ես մի քիչ դժվարանում եմ այդտեղ քաղաքականություն տեսնել, բայց ամեն դեպքում դուք հստակ փոփոխություն նկատում եք վերաբերմունքի? Միանշանակ նկատում եմ եւ միանշանակ քաղաքական է այս ամբողջ process-ը, նաեւ երեկվա այդ ապօրինությունները ոստիկանությամբ։ Դե քաղաքական դրդապատճառը քաղաքականը, ասեմ ուրեմն, դրդապատճառը որն է, մարտի 1-ին տեղի ունենալու հանրահավաք եւ այս իրավիճակում, որ բավականին սրված է հասարակության վերաբերմունքը իշխանությունների նկատմամբ, եւ հնարավոր են նաեւ զարգացումներ մարտի 1-ին եւ դրանից հետո, այս դեպքում իշխանությունը բնականաբար փորձում է կանխարգելիչ միջոցառումներ կազմակերպել, իրականացնել, ինչև տեղի ունեցավ նաև երեք, վերջին երեք օրերին, մենակ երեք չէր, երկու օր առաջ նույնպես ձերբակալել էին, սակայն այդ ժամանակ նման լկտի պահված ոստիկանության կողմից նման իրավախախտումներ տեղի չէին ունեցել, սակայն ալիքը գնալով ավելի է մեծանում, ավելի է հետաքրքրություն առաջացնում մարդկանց մոտ, եւ հանրահավաք եւ այս process-ները եւ քաղաքական այն քայլերը, որոնք հնարավոր է տեղի ունենան հենց մարտին, մտածելու է տեղի է տալիս իշխանություններին, ոստիկանությանը, որն էլ նման քայլերի է դիմում։ Դες ավելի վաղ հանրահավաքների հետ կապված իրազեկման ակցիաներ, որ տեղի ունենան, նման վերաբերմունք ըստ էության չկար։ Չէ, միշտ է եղել, չէ, նման պահված, քարծակվել, խփել լրագրողների ձեռքից, ասենք, խլել ապարատները կամ վիդեո նկարանող սարքերը, առաջի անգամ չի միշտ եղել, 2007-ից սկսած։ Դե ես առաջ ի նկատի ունեմ վերջին 2-3 վերջին 2 տարվա ընթացքում համաձայն եմ, որովհետև այդպես կտրուկ գործողություններ կամ նման վտանգ, որ կարող է ինչ-որ գործողություններ սկսի, չի եղել։ Դե չէ, 2007-2008 թվականը։ 2011-ից այս կողմ ես նկատի ունեմ, 12-ից այս կողմ չի եղել այնպիսի իրավիճակ, որ հնարավոր լինի ինչ-որ process, իշխանապահության process նորից սկսի, հիմա այդ վտանգը կա, բնականաբար նորից ոստիկանությունը սկսել է գործել իր այն մեթոդներով, որը անում էր այն ժամանակ, երբ որ վտանգ ունեին։ Ոստիկանությունը հայտարարել է Արոնյանը, եթե չեմ սխալվում, որ եթե պարզվի, որ ոստիկանները այդտեղ մեղավորություն ունեն, անպայման կպատժվեն նույն ոստիկանները։ Դուք հավատո՞ւմ եք ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի խոստումներին։ Ոչ միայն չեմ հավատում, այլ կարող եմ հստակ ասել, եւ որ դրա ապացույցներն էլ բոլորը կան, որ սա կազմակերպված էր հենց ոստիկանության կողմից, որովհետեւ երբ սկսեցին երեկվա ակցիան կոնկրետ, երբ սկսեցին իրազեկել, ռուսիկները բաժանել, ոստիկանները քանի անգամ փորձել են միջամտել։ Ամբողջ այդ ընթացքում, հա, փորձել են բերման ենթարկել, արգելել, ռուսիկները ձեռքից տանել, նման միջադեպ երեկ եղել էր մինչև այդ կռիվը, հա, մինչև այդ դրան։ Մինչև այդ կռիվը ոստիկանները փորձել են։ Ոստիկանները փորձել են, դրանից հետո երբ որ չի ստացվել, անընդհատ ամբողջ ընթացքում ոստիկանները 10-20 մետր հեռավորության վրա մի քանի հոգով անընդհատ հետապնդել են, ոնց որ հետևից գնացել են, անընդհատ կապի մեջ են եղել, իրազեկել են ինչ է կատարվում։ Եվ այստեղ է, որ հստակ երևում է, որ կազմակերպված էր, ոստիկանները այդ պահին միանգամից անհետանում են, որ հայտնվում են հանրապետական վարձյաները։ Այո, ոստիկանները սկզբում անհետանում են, հայտնվում են հանրապետական երիտ, ինչերը, երիտ թևը կամ երիտ թուրքերը, չգիտեմ ոնց ասեմ, ու սկսում են սադրել, արդեն ոստիկանությունը այդ պահին հեռացած է լինում, նրանք գալիս են, փորձում են քաշքշել, գողանալ թռուցիկները, ինչ որ կռիվ հրարել, սակայն մեր տղաները, մեր ակտիվիստները նման փորձում են սադրանքների չի ենթարկվելու եւ կռիվ դրա հիման վրա չի ստեղծվում, այսինքն սադրանքների չեն տրվում։ Հակառակը մերոնք զանգում են ոստիկանություն։ Եվ ոստիկանները գալիս են։ Ոստիկանությունը գալիս է եւ կադրերի մեջ հստակ երևում է մարդիկ, որոնք զանգել են եւ հայտնել են, որ այստեղ տեղի ունենում խոչընդոտում են, փորձում են խանգարել, կռիվ են սադրում, այդ մարդիկ զանգում են, որևէ բան չնան, ոստիկանությունը գալիս է առանց որևէ բառի, հավաքում, ձերբակալում է հենց զանգարարները։ Այսինքն, այսպես ամբողջական պատկեր ունենալու համար, մինչև
միջադեպը սկսվել է ոստիկանները հետևել են, սակայն երբ հայտնվում են հանրապետական երիտասարդները, ոստիկանությունները կորում են տեսադաշտից, հետո զանգի միջոցով են հայտնում։ Այստեղ ամենահետաքրքիր մասն է, որ պարզվեց, որ այդ նույն հանրապետական կուսակցության ներկայացուցիչները պարզվեց, որ հանրապետական կուսակցության ներկայացուցիչները ավելին ագրարային համալսարանի ուս խորհրդի նախագահներ կարծեմ մեկը եւ մյուսները պատգամավոր Կարեն Ավակյանի ինչ որ Հովանու տակ գտնվող երիտասարդներն եւ Կարեն Ավակյանը այս առումով հայտարարություն է արել հայտարարություն ասված այսինքն հարցազրույցի մեջ ասել է որ ճիշտ է գնահատել հանրապետականների այդ պահվասկը երիտասարդների եւ նշել է որ սրանից հետո ավելի դաժան այսպես ասած կպատժի կազմակերպիչների։ Սա նույն ձեր առաջի հարցիներ նաեւ պատասխան, որ սա քաղաքականներ եւ կազմակերպված էր, այսինքն պատգամավորը, որը ղեկավարում է այդ ամբողջ հատվածը, հա, երիտեւի, ինքը ասում է որ այո, շատ ճիշտ են արել, բա ինչ պետք է այլ անեին, սրանից հետո ավելի դաժան պատասխան առնելու։ Այսինքն քաղաքական թևի ներկայացուցիչը պատգամավորը հանրապետական կուսակցություն ներկայացնողը նման հայտարարություն է անում եւ դրանից հետո արդեն նրանց մանկլավիկները արդեն ավելի ցածր կլասի հանրապետականները նույն տեքստը սկսում են տարածել նման բովանդակությամբ նյութեր տարածել, սպառնալ, այսօր արդեն նման դեպքեր էլ եղան, երբ անհատական արդեն նամակներով, մեսիջներով Facebook-ում ուղարկում էին ակտիվիստներին սպառնալիքներով ինչ որ, որպես շարունակվել է։ Այո, այսինքն նրանք շարունակում են այլ այս եւ հստակ ասել են, որ մենք փորձելու ենք պատժել նման դեպքերում, այսինքն սա քաղաքական ուժի հստակ դիրքորոշումն է։ Հանրապետական կուսակցության ներկայացուցիչները ձեր կարծիքով արդեն անցել են ֆիզիկական հաշվեարդար տեսնելու կամ ֆիզիկական հաշվեարդարով սպառնալու ինչ որ փորձում են բոլոր միջոցներով, չի ստացվում քաղաքականը, չի ստացվում իրավականը, սա էլ ես համոզված եմ, որ չի ստացվելու, որտեվ այդ ճակերտավոր լավ տղեկը, որ գալիս են փորձում են ինչ-որ բան անել, եթե դու դա անում ես ոստիկանության հովանու տակ, ոստիկանության օգնությամբ, այսինքն դրանով ես փորձելու ինչ-որ բան անես, հետո փախնելու ես, վախենալու ես կամ էջդ փակելու ես, որ հանկարծ քեզ որևէ մեկը բան չասի, դա արդեն երևում է, որ իրենք են խուճապի մեջ։ Իսկ կազմակերպվածության մասշտաբը ինչքան է տանում դեպի վերևներ։ Օրինակ Կարեն Ավակյանի շահագրգռվածությունը հայ երիտեւի առաջնորդի, եթե այդպես կարելի ասել, արդյոք չի հուշում եմ այն մասին, որ միգուցե Կարեն Ավակյանն է փորձել Ռոմի Պապից ավելի կաթոլիկ երևալ, ինչ որ առաջխաղացման խնդիր լուծել իշխանական բուրգում եւ հետեւաբար կազմակերպել է նման սադրան։ Համակարգը, եթե մի փոքր տեղեկ եք լինում, Կարեն Ավակյանը այստեղ ոչնչություն ունի, չկա այդքան, որ նման բեռ իր վրա վերցնի, ոստիկանության կազմակերպի նման հրահանգներ տա բռնություն կիրառելու քաղաքական ուժի ներկայացուցիչների նկատմամբ։ Բնականաբար սա շատ ավելի վերևից է գալիս, եւ Կարեն Ավակյանը այստեղ շատ փոքր դետալ է, նա այսինքն ինքը հանձնել է այդ կերտոտ գործը։ Նա ընդամենը փորձում է իրեն մեջ գցել, որ տեսեք, ես էլ եմ շատ լուրջ դեմ, ես էլ կարող եմ ինչ-որ բաներ անել, նա ոչ կարող է փողոցային ինչ-որ կռիվ կազմակերպել, ոչ ոստիկանության այդպիսի գործողություն կազմակերպել, եւ սա շատ ավելի բարձր է գնում, նույնիսկ Վովա Գասպարյանը այդքան իրավասություն չունի այս քաղաքական համակարգում քաղաքական ուժի դեմ ռեպրեսիաներ կիրառելու։ Այստեղ ես կարող եմ ենթադրել, որ այդ ամեն ինչը կազմակերպված է եղել, այսինքն նույն Բաղրամյան 26-ում Սարգսյանի հրահանգներով։ Միանշանակ կարող եմ ասել, որովհետև դրա բոլոր փաստերն են նրան բերում, նախորդ օրը նույն թրուսիկները բաժանվել են, նույն ոստիկանություն, նույն հեռավորության վրա ամբողջ ընթացքում հետևել է, որևէ ձևով չի միջամտել։ Ինչ առաջին օրը ձերբակալեցին, երկրորդ օրը որևէ կերպ չխոչընդոտեցին, բայց դա բավականին լուրջ տարածում գտավ ինտերնետով, մարդկանց մեջ, որ բաժանվել էր, մի քանի հազար թրուցիկ էր բաժանվել եւ սա արդեն սկսեց խոճապ առաջացնել։ Այստեղ ի՞նչն է հետագրքիր զուգադիպությունը, օրինակ լրագրողների նկատմամբ կիրառված բռնության առումով եմ ասում, որ հենց նույն օրը հրապարակվեց զեկույց լրագրողներ առանց սահմանների, որտեղ նշվում էր Հայաստանը ապա տարածաշրջանում ամենազատ մամուլ ունեցող պետությունն է եւ այդպիսի դեպ, ինչը բավականին տարունակ է։ Դուք կիսում եք այն կարծիքը, որ Հայաստանում վերջին տարիներին
Այսպես ավելի շատ դեմոկրատական ազատություններ կան։ Բնականաբար ոչ կա հակառակ ընթացքը, որ էլի գնալով աճում է ռեպրեսիաները, հենց ոստիկանության կողմից, իշխանությունների կողմից եւ որևէ ազատություն լրատվող միջոցների մասով կամ լրագրողների ազատ արտահայտվելու, ազատ գործելու մասով որևէ առաջընթաց չկա։ Հենց նույն երեկվա կադրերում շատ հստակ երևում է, երբ ոստիկանության սպա այդ կազմակերպողներից մեկը, ով գալիս է Վարդան, եթե չեմ սխալվում, Գևորգյան, կարծեմ փոխգնդապետ է, որը գալիս է խփելով, հրելով փորձում է գողանալ լրագրողի տեսախցիկը եւ բացի այդ մի հատ էլ հրահանգ է տալիս, որը շատ պարզ երևում է, լսվում է, որ գողացի ձեռից վերցրեք այդ կամերաներն ու հեռախոսները։ Ու ոստիկանները սկսում են լրագրողներին քաշքշելով գողանալ այն փաստերը, որոնք կային փաստերը։ Դե երևի ԱՊՀ-ն ամենաազատ մամուլը այդպես պետք է լինի։ Նորմալ է, հա, կարող է մնացած տեղերը միանգամից սպանում են, չնայած նման դեպքեր չկա, այսինքն հստակ է, որ ԱՊՀ-ում ամենաազատը չէ։ Փորձենք եզրափակել, ինչ հետևություններ է կարել այս իրազեկման ակցիաների հետ կապված, եւ արդյոք պատրաստվում եք նույն տեմպերով շարունակ։ Միգուցե ասենք, խումբը մեծացնելու եք դիմագրավելու համար գվարդիայի հարցը։ Դեռ մեծացվեն, ուրիշ քայլերը կլինեն, բնականաբար շարունակելու ենք։ Հետևության մասին այն է, որ զգացվում է հստակ է, որ իշխանությունը վախեցած է հենց մարտի 1-ի հանրահավաքից եւ հնարավոր հետագա զարգացումներից, եւ բնականաբար մենք որ ձեւով չենք նահանջելու, շարունակելու ենք այնինչ սկսել ենք եւ փորձելու ենք այն process-ը, որը կսկսի մարտի 1-ից, հասցնենք մինչեւ իր հաղթական հավաքը։ Ինչ process-ի մասին է խոսքը։ Քաղաքական process-ի, որը հնարավոր է բերի նաեւ մոտ ապագայում իշխանապողության։ Իսկ վախի մթնոլորտ այս առումով նկատվում է։ Վախի մթնոլորտ, կարծում եմ, արդեն այս ընթացքում այն ինչ որ արել է ոստիկանությունը, արդեն բոլորը դրանով անցել են, այսինքն վախենալու բան էլ չկա, ավելի շատ բաների մեջ ենք անցել, այլ ինչից պետքա վախենանք, այսինքն այս process-ները ես կարծում եմ նույնիսկ կարող են օգնել ավելի ընդլայնելու ձնագնդիկի էֆեկտ տալու։ Շնորհակալություն եմ ընկալվել համար, ձեզ հաջողություն եմ մաղթում եւ անփորձանք ակցիաներ այս բարակայում, այդպես կարելի ասել։ Հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում ենք Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ Արեն Գևորգյան Մանուկյանի հետ։ Ստեցություն եւ ամենայն բարեկ։